այն ազգը, որը մեծամիտ է, չի կարող նորմալ զարգանալ։ Այն ազգը, որը նսեմացնում է ուրիշ ազգերին, չի կարող առողջ լինել։ Մենք ճիշտ է, հայ էթնոս ենք եղել, մենք հայ գրականություն ենք ունեցել, մշակույթ ենք ունեցել, լեզու ենք ունեցել, ուսումնասիրություն ենք ունեցել, բայց մենք հայկական, էթնիկական գաղափարախոսություն չենք ունեցել, մենք դրա հնարավորությունը չենք ունեցել, մեզ ազատ արտահայտվելու, այդ մի ջահ դարձնելու և դրա հետևից գնալու հնարավորություն չենք ունեցել, այսօր մեզ ընձեռնվել է այդ հնարավորությունը։ Մարդու երջանկությունը նրա հոգեբանության և կրքերի ճիշտ փոխհարաբերությունն է։ Կա հետաքրքիր բնութագիր գեներալ Վիտեի, որը նկարագրել է տարբեր ազգերին, Կովկասյան ազգերին, և այդ թվում նաև հային։ Իշտ է շատ կարճ համարոտ բնութագիր, բայց տվել է, օրինակ Վիտեն նշում է այնպիսի մի հատկություն, որը բնորոշային, ինչպես արևտուր անելը, և դա լավ իմաստով, որը բերում է հաղորդակցմանը, որը բերում է ուղեղի ճկունությանը, որը բերում է հարմարվողականությանը։ Էթիկական հատկանիշները այս շերտով հրվում են մարդու հոգեկանում, նրա ենթագիտակցականում, գիտակցական ոլորդում և նրանք այնտեղ միշտել կան։ Պայմանները կարող են մի փոքր դրանք խմբագրել, մի փոքր փոխել, բայց ցանկացած մարդ, ես համոզված եմ ասում, և որպես քրեա հոգեբան, համոզված եմ ասում, ամենից վերջին քրեացին, հանցածին ուղղվածություն ունեցող մարդու մեջ էթնիկականը դրված է։ Ինձ թվում է, որ հայի մարդու բնութագիրը նախ և առաջ շատ բազմատեսակ է, որտև եթե մենք համարենք, որ մարդու հոգեկանի առանձնահատկությունը դրսևորում են շատ գործոնների ներքո, դա և բնությունն է, և սոցիալական, և տնտեսական պայմանները, և առանձնահատկությունները, և պատմական գործոնները, կարելի ասել, որ հայերի մոտ է հիմա, եթե մենք վերցնենք, այսպես ասած, տարբեր վայրերում ապրող հայեր, կարելի է նկատել, որ կա ընդհանրություն, որը բնորոշ է շատ խորը հային, ընդհանրապես հային, աբստրակտ հային, և բնորոշ է կոնկրետ հային, որը ապրում է այս կամ այն տարածքում։ Այս արժե, իհարկե, ազգային արժանապատվության գաղափարի վրա մի գրավելի կանգառն է։ Դա հարաբերական հասկացություն է, դա հավաքական հասկացություն է։ Այսինքն, այս արժանապատվության հասկացության մեջ խտացված են էթնիկական շատ արժանիքներ, շատ հատկանիշներ։ Օրինակ, եթե էթնիկական ավանդույթները, սովորույթները, ծեսերը, մեր բանահոսությունը, ասենք էթնիկական ընտանեկան շատ լուրջ արժանիքներ, ասինք մեծին հարգելը, խոնարվելը, զավակապաշտությունը, ինչպես ասենք մեր էթնիկական ամենած լուրջ հատկանիշներից մեկը, սրանք բոլորը, որ հավաքագրվում են, էթնոկիրը ձեր է բերում էթնիկական արժանապատվություն։ Իհարկե ամեն մի տարածք իր զարգացման ներքո ունի իհարկե ինչ-որ ավելի վառ դրսևորված հոգեբանական հատկություններ։ Օրինակ կարելի է նշել այնպիսի հատկություններ, ինչպիսին, ինչալոց հոգեբանական, այնպիսի հատկություններ, ինչպիսին ընդունակություններն են, հայտնի է, որ օրինակ Սևանի ավազանի տարածքում մարդունի բավականին շատ լավ զարգացած են թվաբանական, մաթեմատիկական ընդունակություններ։ Համասարանում, պոլիտեխնիկում ենտեղ, որ ճշգրիտ գիտություններն են, այդ տեղի շատ մարդ են սովորում, միշտ տրագիկան։ Գյումրիի համար շատ կարևոր էր այնպիսի մի կառավարիչ կյանքի, ինչպիսին է, օրինակ, ինքնա գնահատականը, արժանապատվությունը, թասիբը,
որը բավականին լուրջ կառավարում էր ամբողջ համայնքը այդ Գյումրի տարածքի ապրելու համար։ Մարդիկ կարող էին զրկանքների գնալ ի հանուն իրենց պատվի։ Ոչ մի էթնոկրիտ արժայի ազգային արժանապատվությունը դու հանել ընդհանրապես, հանել չես կարող։ Եթե նա մի փոքր գեցություն ունի, այդ արժանապատվությունը նրա մեջ կա։ Եթե անգամ նա մուրում է, նա մուրելու ձևի մեջ է արժանապատվությունը։ Վանաձորի տարածքի, Լոռու տարածքի մասին ասում են նաիվ։ Եսպես միամտությունն է ոնց որ բնորոշ, թեպետ չի կարելի ասել, որ լոռեցիները ընդհանրապես միամիտ են, բայց ժողովրդի մեջ այն մարդկանց մոտ, որոնք այդտեղ են ապրում, ոնց որ նրանք ավելի հավատացող են, օրինակ այն մարդիկ, որոնք ապրում են հարթավայրերում, նրանք բավականին քննադատաբար են մոտենում մարդկանց խոսակցությանը, ասածներին, իսկ լոռեցիները կարող են միանգամից հավատալ։ Վերջին տարիներին մեզ հետ իսկապես կատարվեցին լուրջ փոփոխություններ, եւ դա իր հետ բերեց եւ դրական արդյունքների, եւ բացական արդյունքների։ Բայց երբ որ այդ ամբողջ փոփոխությունների, բարփոխումների, անգամ այլափոխումների, նեգատիվ երևույթների ամբողջության մեջ նորից դիտարկում ես կոնկրետ հային, նա իթնոք իր է։ Նա իր մեջ կրում է այն ավանդույթները, ազգային այն արժանապատվությունը, այն մտածողությունը, ազգային այն վարքը, որը բնորոշ է եղել մեր պապերին, այսինքն հազարամեկներ առաջ։ Հային բնորոշ մի հատկություն կա, որը շատ վառ է երևում, երբ որ հայը գտնվում է ուրիշ միջավայրում, դա հարմարվողականությունն է։ Պատմությունը մեր ազգի բերել է նրան, որ հայի մոտ շատ զարգացած մեխանիզմներ կան հարմարվողական, եւ այդ հարմարվողական մեխանիզմները շատ լավ գործում են, երբ որ հայը գտնվում է ուրիշ միջավայրում, ոչ իրեն համար բնորոշ միջավայրում, նա շատ լավ կարողանում է գործել։ Դրա համար, երբ որ գաղտը տեղի ունեցավ եւ հայերը ցրվեցին ամբողջ աշխարհում, բոլոր տեղերում նրանք իրենց բավականին լավ են զգում, ավելի ճիշտ ասեմ, մենք մեզ լավ ենք զգում, որովհետեւ դա իրոք բոլոր հայերիս բնորոշ հատկություն է, հարմարվել է։ Մեր էթնիկական հատկանիշներից մեկը, որը խիստ կարևոր է եղել էթնոսի կայացման հատկապես սկզբնապահում եւ հետագայում, եւ այսօր էլ խիստ կարևոր է, դա ասենք զավակապաշտություն։ Դա շատ լուրջ հատկանիշ է, եւ ցանկալի է, որ հայկական ընտանիքում այսօր էլ այդ ավանդույթը պահպանվի։ Դրա իհարկե մի զգալի մասը արդեն մեր ժառանգական ծրագրով կոդով գալիս է, մենք դրանից երբեք հրաժարվել չենք կարող, դա արդեն անգիտակցաբար ենք անում, որ զավակապաշտենք։ Բայց այլ ազգեր էլ այնպիսի գիտակցություն, այնպիսի ավանդույթներ, այնպիսի ազգային վարք, մտածողություն չունեն, ինչպես մենք։ Իրոք, օրինակ, մենք հայերը շատ բոլորս շատ խելքով ենք, շատ ճկուն ենք, շատ գիտուն ենք, շատ հարցերում, իրոք այդպես է, դա ոչ թե կատակով եմ ասում, այլ իրոք այդպես է, բայց երբ անհրաժեշտ են լինում այդ հատկությունների դրսևորումը, մենք մեծ հաջողություններ ենք հասնում, օրինակ սպորտի անհատական տեսակները, առանձին գիտնականներ, առանձին արվեստաբաններ, արվեստագետներ։ Բայց երբ որ խոսքը գնում է միասնության մասին, պարզվում է, որ այստեղ քիչ կա, օրինակ կան հայտնի հայ գիտնականներ, բայց հայկական գիտական դպրոցներ անհավանաբար քիչ են, քան թե գիտնականների անուններ։ Այսինքն այդ անհատականությունը ոնց որ խանգարում է, որ մարդիկ միանան իրար։ Իրոք անհատականությունները ինչ որ առումով իրենց հատկություններով չեն ներում, որպեսզի ներխուժեն իրենց մեջ, եւ այսպես ասած հակազդվում են, դա եւ դրական է, եւ բացասական, ասեմ, բայց կստեղծի էքստրեմալ պայման, դաժան պայման կստեղծի, ազգի համար օրհասական պայման կստեղծի, եւ ազգը միաձուլ կդառնա, կմբուստանա, կբռունցքվի։ Այդ հատկանիշը կարծես թե ժառանգական հատկանիշ է, որովհետեւ
այն ինչ որ մարդը հայը էթնոգիր է, ավելի շատ նստած է, այդ էթնոսի էությունը նստած է ավելի խոր շերտում։ Բացի դրանից հարմարվողականությունը նաև կարող է մի ուրիշ բան է բերել, որը շատ լավ է գոյատևելու համար, չոչնչանալու համար, բայց մյուս կողմից այդ հարմարվողականությունը կարող է բերել նրան, որ մենք կորցնենք հայկական ինչ-որ շատ բաներ։ Եվ այդպես կա, օրինակ արտասահմանում երկրորդ ծերունդները շատ հեռու են այն հայերից, որոնք կան։ Մարդիկ միայն խոսքը լեզվի մասին չի, խոսքը նաև լեզվի մասին է, բայց չէ որ էթնոսը ձևավորվում է շատ մանրուկներից, շատ փոքր աննշան հատկությունները միավորվում են, դառնում են էթնոս։ Այնտեղ չկա երկրորդական բան, օրինակ այդ սովորույթները, սովորույթների պահպանումը։ Այսօր մենք դա նկատում ենք, օրինակ սփյուռքի հայության օրինակով։ Օրինակ մշակույթը մոռացել է, լեզուն մոռացել է, շփվել չգիտի, երևի ավանդույթն ու տեսերն էլ է մոռացել, բայց տարիքը, որ գալիս է, որ նա մեծանում է, որ նա արդեն իր անուրջներում, իր երազներում, իր մտապատկերներում հայրենի հողն է տեսնում, իսկ ցանկացած հասուն մարդու համար մանկությունն է, հասունությունը ձեր տարիքը, դա մանկության կրկնությունն է, մանկությունն է, նա բարեգործություն է անում, նա գալիս է ներդրումներ անում, մենք առկա տեսնում ենք դա, այսինքն էթնիկականը արթնանում է։ Ես մի օրինակ կարող եմ բերել, այդ օրինակը չգիտեմ ինչքանով կարելի է բերել, բայց ասեմ, տեսեք օրինակ, առաջ ընդունված էր նախնիներին շատ հիշել, եւ սերունդներ շարունակ իրոք նախնիների հիշատակի վերաբերյալ մեծ ուշադրություն կար, այսինքն թորները, ծորները, ծորների երեխաները գիտեին, որ իրենց պապը, տատը, մեծ պապը, մեծ տատը այստեղ են, այս տեղից են, այստեղ են թաղված, գնում էին Շիրիմի վրա անպայման հիշատակի արարողություններ են կատարում։ Մեր ժամանակներում երկրորդ երրորդ սերունդը չկա, այսինքն քաղաքակրթական, այսպես ասած, շարժումը իր բացասական բաներն է մտցնում նաև։ Իհարկե քաղաքակրթությունը շատ դրական երևույթներ ունի, բայց նաև բացասական, իզուր չի, որ զարգացած երկրների հոգեբանական շատ բացասական խնդիրներից մեկը միայնակության խնդիրն է։ Պարզապես ցանկացած հեղափոխություն, ցանկացած վերափոխումներ ունենում են բնականոն նեգատիվ երևույթներ, այսինքն հեղափոխությունը իր ընթացքով անպայման պետք է ծնի եւ նեգատիվ երևույթներ, եւ այլափոխումներ, եւ վարքի, եւ բնավորության, եւ վարքերի, եւ պետք է ծնի նորը։ Շատ օրակներից, որ մեր ազգը այս հեղափոխությունից հետո ձեռք է բերել, այդ օրակներից մեկը հենց դա է, որ մեր ազգը սեփական արժանապատվությունը հասկանալու, գիտակցելու եւ այն պաշտպանելու պատրաստակամություն է ձեռք բերել։ Եվ այդ գիտակցությանը մտած է բոլորիս մեջ, սկսած փոքրից մինչև մեծի, այդ մեկը արդեն մեզանից ոչ մեկը խլել չի կարող, դա արդեն դարձավ ազգային հատկանիշ։ Հիմա ամենից կարևոր նորագոյացությունը մեր էթնիկական այդ մեկն է։ Մի հարց կա, որը կարող է տարօրինակ թվալ առաջի հայացքից, դա նա է, օրինակ, արդյոք կարելի է կամ պետք է հպարտանալ ազգային պատկանելության, թե ոչ։ Օրինակ, ես հպարտ եմ, որ ես հայ եմ, թե չէ, թե ես զղջում եմ, որ հայ եմ ծնվել։ Ինձ թվում է այս տեսակ հարցերը անմիտ, ընդհանրապես անմիտ, որովհետև ես ծնվել եմ հայ, ինչ իմաստ ունի մտածել նրա մասին, ես լավ եմ ծնվել, թե վատ եմ ծնվել։ Այստեղ ուղղվածությունն է, ինձ թվում է, ուրիշ ուղղվածությունը, ուրիշ պետք է լինի։ Որն է դա? Ես հայ եմ եւ պետք է աշխատեմ արժանի հայ լինել, արժանի եւ իմ ազգի համար եւ ընդհանրապես մարդկանց համար։ Ես պետք է այնպես կարողանամ ապրել, որ ամոթ չլինի, որ ես հայ եմ։ Միակ կերտողը ազգի նկարագիրը եւ պահպանողը էթնիկական հատկանիշները եղել եւ մնում է ընտանիքը,
եւ կրթական համակարգը։ Եթե մենք կարողանանք նա կրթական համակարգի մեջ մտցնել էթնիկական շատ հատկանիշներ, որ մեծացող երեխան իրեն էթնոկիր զգա, որ նա գրելու է ազգային շատ հատկանիշներ ու որակներ, որ մեր մշակույթը այդպիսի հույզեր ու զգացմունքներ մարդու մեջ ձևավորի եւ քնածը արտնացնի, հանի չերի երես այդ բոլ, մենք կհամարենք, որ մեր իսկական պետականությունը կայանում է եւ մենք կհասկանանք, գիտակցենք, որ այ ոչ եթե ոչ այսօր, վաղը մենք կունենանք իսկական ազգային գաղափարախոսություն։ Հարաբերական է մարդու հոգեբանական դրսևորումը։ Կյանքի որոշակի պայմաններում ու որոշ մարդկանց համար վատը դիտվում է լավ եւ հակառակը։ Մարդու մասին կարելի է դատել պարզ ձևով, բայց մենք հայերս այնքան էլ պարզ չենք։ Մեզ մոտ ամեն ինչ ավելի քան հարաբերական է։